Բարի լույս սիրելիներս, Քրիստոս հարյավի մեռելոց։ Տեսնենք ինչպես են սուտ մարգարեն ուսուցիչները փորձում մոլորեցնել մարդկանց եւ կորստյան մատնել։ Բայց այս մարդիկ անբան անասունների նման են, որոնք ի բնե որսի եւ մորթվելու համար են, հայոյում են իրենց չիմացած բաների դեմ եւ իրենց ապականության մեջ էլ պիտի կործանվեն տանջվելով։ Որպես վարձատրություն իրենց անիրավության, սրանք օրը ցերեկով իրենց ցանկությանը հագուր տալը հաճույք են համարում։ Կեղտոտներ եւ արատավորներ, որոնք հաճույք են ստանում իրենց խաբեբայությունների մեջ ձեզ խրախճակից լինելով։ Աչքեր ունեն պոռնկությամբ լեցուն աչքերի նման, անպակաս են մեղքերից, խաբում են տատանվողների հոգիները, ունեն ագահությամբ բռնված սիրտ, անեծքի որդիներ։ Շատ ծանր դատապարտությամբ է Պետրոս Առաքյալը խոսում այս մարդկանց մասին, որովհետև նրանց մեջ ստախոսություն եւ նենգություն կա, եւ նրանք Աստծո խոսքը բացահայտ չեն քարոզում, այլ գախնի, որովհետև նպատակը մեկն է՝ մարդկանց մոլորությամբ տանել կործանման։ Դրա համար այստեղ Առաքյալը նրանց համատում է անբան անասունների հետ։ Եթե անբան անասունները բնազդաբար են գնում իրենց կրքերի ցանկությունների հետևից, սիրելիներ, ապա այս մարդիկ գիտակցված, որովհետև չգիտեն թե ինչի մասին են խոսում կամ ինչ են խոսում, իրենց մարդկային պատկերացումներով Աստծո մասին խոսում, սխալ պատկերացումներով մարդկանց մոլորությամբ տանում են կործանման։ Եվ օրինակով ցույց է տալ, ինչպես որ անբան անասունները որսև մորթվելու համար են, այնպես էլ այսպիսիներ իրենց հետևորդները պիտի գնան մորթվելու, այն է տանջանքի համար, տառապանքի համար, որովհետև Աստծո դեմ չիմացած բաները խոսեցին։ Այս մարդիկ գործ ունեն խեղճ ու տկար հոգիների հետ։ Նրանք մարդկանց խաբեությամբ մոլորեցնում են, գնում են գտնում այնպիսի մարդկանց, ովքեր դյուրությամբ կհավատան։ Իրենց առավելություններով նվաստացնում են իրենց դիմացի մարդկանց, ստիպում իրենց մեղքերը խոստովանել եւ այդ մեղքերի միջոցով նրանց վրա իշխանություն ձեռք բերում եւ այդ մարդկանց ստիպում անել այն ամենը, ինչ որ պիտի անեն։ Տեսեք, ասում է կեղծավորներ եւ ստախոսներ։ Ինչու՞, որտեւ այս մարդիկ խոսում են Աստծո սուրբ խորհուրդների դեմ, անարգում են սուրբ պատարագը, սուրբ հաղորդությունը, Տիրոջ հաստատած խորհուրդները, իրենց հակու կապով, իրենց կեցվածքով, մարդկանց մոլորության տանելով, դրանց տանում են դեպի կործանում։ Իսկ 14 համարի մեջ Պետրոս Առաքյալը 4 մեղադրանք է ներկայացնում, թե սրանք ինչպես են վարվում մարդկանց հետ։ Առաջինն ասում է ունեն պոռնկությամբ լեցուն աչքեր, այսինքն այս մարդկանց աչքերը փնտրում են պոռնիկ կանանց, պոռնկության մեջ եղող մարդկանց։ Եվ եթե նայեք այդ մարդկանց հավաքույթներին, շատ են այն մարդիկ, ովքեր նախկինում պոռնկությամբ են զբաղվել, փնտրում, գտնում են նրանց, որտեղ իրենց մեղքը, իրենց ցանկությունը դեռևս իրենց մեջ մարած չէ։ Երկրորդ ասում է, նրանք տկար հոգիների հետ գործում են։ Այս մարդկանց խաբեությամբ յուրաքանչյուր մարդ մեղք գործում է, եւ սրանց մեղքի վարձը նաեւ մահն է, որովհետեւ մեղք գործելով իրենք մարդկանց խաբում են իրենց ամբասիր ներկայացնելով ու մաքուր ներկայացնելով։ Երրորդ մեղադրանքը, որ Պետրոս Առաքյալն այստեղ ասում է, ունեն վերջապես ագահության հոգի։ Ցույց է տալիս, որ այս մարդկանց նպատակը դրամն է։ Նրանք այդ ամենը անում են դրամ հավաքելու, դրամ դիզելու եւ հարստանալու։ Իրենց այդ անհակ ցանկությունը, որ անդադար դրամի կուտակումով իրեն կարող են հարստանալ, նպատակը ցույց է տալիս Աստծո խոսքի վաճառքով են զբաղված եւ Աստծո խոսքը վաճառում են դրամ շահելու համար։ Իսկ 4-րդ մեղադրանքն է, սիրելիներ, որ տատանվող հոգիների հետ գործ ունեն։ Ինչու այս մարդիկ զորավոր հավատք ունեցող մարդկանց հետ չեն շփվում, որովհետև չեն կարող ոչ բանավիճել, ոչ խոսել, այլ գտնում են տատանվող մարդկանց, որ կասկածում են կամ երկմտում են այս կողմ գնալ, այն կողմ մնալ, այդ տկար հոգիներին վերցնում են իրենց իշխանության տակ եւ այդ մարդկանց օգտագործում են ճշմարտության դեմ։ Այդ մարդկանց մոտ խոսում են չարախոսությամբ, բամբասանքով, բոլոր մարդկանց մասին խոսում են չարությամբ եւ այս տկար հոգիների մեջ ահնուսում են ատելություն եւ չարություն։ Եվ վերջում ասում է անեծքի որդիներ։ Ուրեմն այս մարդիկ անեծքի են արժանի, ինչու սիրելիներ, որովհետև դեռևս արդեն առաքելական շրջանից հայտնվեցին այսպիսի մարդիկ, ովքեր փորձում են Աստծո ավետարանը կեղծել, նենգափոխել եւ իրենց ուզած ցանկությամբ ներկայացնել մարդկանց։ Նպատակը մեկն է, որպիսի Քրիստոսի արյամբ գնված հոգիները, որ շատ թանկ են ու արժեքավոր են Աստծո համար, այդ մարդկանց նորից դարձնել մեղքի գերի եւ հավատքի մեջ տատանումով, պոռնկության մեջ նսեմացնելով այս մարդկանց տանել դեպի կործանում եւ ուրախացնել սատանային, որի նպատակն է ինչքան հնարավոր է շատ մարդկանց կործանման պատճառ դառնալ։